Короче, ինչ եմ ուզում ասեմ, брат։ Ամեն մեկին իրա չափով ու դաստավկով հետ կգապը։ Դրա համար էլ կյանքդ տին էնց վիժիվատ անես, որ չհամաչես, որ դեմդ կարող է մի հատ чужой պախմել предъявить անելու բան ունենա։ Մեր ատեսներն էլ մեզանով պիտի довольնի լինեն։ Մենք էլ այնքան порядочնի լինենք, որ ոչ մի սրբություն մեր պաստուպկեքի համար случайնի ունիզի չանենք։ Լավ ասիր։ Ջան, ախպերս։ Ապրես, Բիձա ջան։ Հələ ախպերություն քֆուր չանեք, ատեսն ա զանգում։ Դա որ։ Ո՞ւր ես, այ ախպեր։ Ներես, նենց ա ինչ ասես, ոնց ասես, տենց ա, գիտես։ Դու գիտես ինչքան տեղ ունես իմ գլխի վրա։ Չնայած էլ չի էլ քննարկվում, քանի որ դու իմ ծնողն ես։ Բայց որ ասում ես դավուլ, ոնց որ մնգո զանգած լինես, էլի, բաջան, ասենք, вообще մեր ռազմերով չի։ Ճիշտն ասած, մի թեթև նիդավոլնի եմ մնում, էլի։ Բայց հետ կամ հիմնական հարցադրմանդ, որ չմտածես, էլի, չեմ ուզում պատասխանեմ, որտեվ ես իմ լյուբոյ քայլի համար ատվիչայ եմ։ Տղեկ հետ նստած մի կտոր բան ենք ներս անում։ Դու ասա, ատեցս քեզ ինչով կարամ պալեզնի լինեմ։ Նախ առաջի հերթին այդ ժարգոնով